Թուրքիայի արտգործնախարարը Թեհրանում իրանցի պաշտոնակցի հետ քննարկել է թուրք-ադրբեջանական դաշինքի առաջարկած 3+3 ձևաչափը, որը ենթադրում է համագործակցություն Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի, Թուրքիայի, Իրանի և Ռուսաստանի միջև։ Համատեղ ասուլիսին Մևլութ Չավուշօղլուն ընդգծել է Անկարայի ցանկությունը համագործակցել Թեհրանի հետ այս հարցում, նաև Սիրիայում, Իրաքում, Աֆղանստանում, այն երկրներում, որտեղ Թուրքիայի ներկայությունը մեղմ ասած ուրախ չեն։ Տարածաշրջանում կարևոր զարգացումներ են տեղի ունենում, այդ պատճառով ավելի քան երբևէ կարևոր է, որ մենք շարունակենք մեր երկխոսությունն ու համագործակցությունը տարածաշրջանային հարցերի շուրջ։ Աֆղանստանը դրանցից մեկն է։ Մենք պետք է շարունակենք աշխատել Սիրիայում քաղաքական լուծման համար։ Իրաքը մեր հարևանն է։ Զարգացումներ են տեղի ունենում Պարսից ծոցում։ Չլուծված է մնում Յեմենի խնդիրը։ Մենք ձգտում ենք սերտ համագործակցել Իրանի հետ այս հարցերում, հատկապես 3+3 ձևաչափում Հարավային Կովկասում կայունության համար։ Հոսեյն Ամիր Աբդուլլահյանը հայտնել է, որ Չավուշօղլուի հետ քննարկել է նաև սահմանների անվտանգության ապահովման հարցը։ Թուրք-իրանական հարաբերություններն ավելի արագ զարգացնելու նպատակով էլ Թեհրանն ու Անկարան համաձայնության են եկել երկարաժամկետ համագործակցության ճանապարհային քարտեզ մշակելու շուրջ։ Իրանի արտգործնախարարը հույս է հայտնել, որ այն կստորագրվի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի Իրան կատարելիք առաջիկա այցի ժամանակ։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին ընդունելով Չավուշօղլուին հայտարարել է, թե թուրք-իրանական հարաբերությունները իշխան տարածաշրջանի խաղաղության և կայունության են։ Երկու երկրի միջև տարածաշրջանային համագործակցությունը պետք է վերածվի միջազգային համագործակցության։ Ռայսին խոսել է նաև Թուրքիայի և Ադրբեջանի հետ Իրանի խորը կապերի մասին, ընդգծելով, որ չպետք է թույլ տան արտաքին ինչ-որ ուժերի փչացնել այդ հարաբերությունները։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։